ասանելի գանողնասուցով եւ ընդրուսյան աստիս եպիսկոպոսաբեր եւ կաթողիկոս հայոց մեծդանն գիլիգյո շնորհ սեր եւ խաղություն իդիարներ եւ ողջույն հայրապետական իմենջ եւ օրհնություն հաճո սրբո հորն մերո Գրիգորին ու Սավորջին առաջնորդին հայաց Կանադայի թեմին Կերաշնոր դեր խաժակ արքեպիսկոպոս Հակոբյանին Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգևոր հովիվին հոգապարծության անդամներուն եւ սրեցյալ պորտվոցն մերոց Եվ հարազադացն սրբո աթորույս մեծի դանն գիլիգյո որ ի Տորոնտո Կանադա մեծի դանն գիլիգյո կաթողիկոսության անտելիասի մայրավանքեն հայրապետական օրհնության եւ հայրական չեմ սիրով գողջունենք ձեզ բոլորով երբ աժմ հավաքված եք Կանադայի հայոց տենի առաջնորդ Կերաշնոր դեր խաժակ արքեպիսկոպոս Հակոբյանի գլխավորությամբ միասնաբար նշելու Տորոնտոյի Սուրբ Աստվածածին եկեղեցվո հիմնադրության 30-ամյակը Արդարև Սուրբ Աստվածածին եկեղեցվո համայնքին 30 տարի պատմությունն է որ յանքի գոչվի օփելինական ասմանտիսության այս արիթով հոգեկան խոր կոնագություն է մեզի համար արձանագրել թե անցնող 3 տասնամյակները ձեր համայնքին համար դարձան վերաշխուժացման եւ Զարթոցման կարևոր անկրվան հարուստ ասկային եկեղեցական կրթական մշակութային ընկերային եւ հասարակական ծառայություններով եւ իրագործումներով որոնց մասին նվագայան այսօր 30-ամյակի նշման այս գեղեցիկ օրերը Սուրբ Աստվածածին եկեղեցու հիմնադրության 30-ամյակը սակայն կմնա լոգ հիշատակելի օրը, եթե ան չդառնա խորան, խթան, նոր երազներու և ցնտումներու իրագործման։ Ի խնդիր եկեղեցվո պայծառ պահպանման ու համայնքային կյանքի առավել բարգավաճման, եկեղեցին կզորանա իր հոդին մատուցած հոգևոր ծառայությամբ, իր ժողովուրդը կզորանա իր եկեղեցվո նկատմամբ ունեցած հավատարմությամբ եւ իր բաբերու հավատն ու ավանդություններու նկատմամբ ցուցաբերած նախանձախտրությամբ ու անոր ամուր կապվածությամբ թող այս լացեր հանցնարությունը Սուրբ Աստվածածին եկեղեցվո 30-ամյակեն փխած այս արիթով գիտիկյան թարավոր հայրապետական Սուրբ աթորեն կորնենք այն բոլոր հոգևոր թե աշխարհական պատասխանատուները որոնք անցնող 30 տարիներում հավատարմության ծառայեցին Սուրբ Աստվածածին եկեղեցվո ամբաստաններս Կորնենք նաև եկեղեցվո բոլոր ծխայինները եւ կհայցենք ամենափարին Աստուծմէ որ միշտ կանքուն եւ պայծառ պահէ Սուրբ Աստվածածին եկեղեցին Քրիստոսով իրեն դրված առաքելության ճամփուն վրա Ողջերու փիդեր Զորացյալ շնորհ Սուրբ Գույն եւ Հավետ օրհնյալ իմեջ ամեն
Karam araçın katolikos mezi danın gilipiyor. Dva bayram edagan kontakız aç. İ katoliko kasoranis mezi danın gilipiyor. Vorhan tilyas lipanan. İ kısan abril hazar yerbolazan tasnerek tüvin kriskosi. Yer itimin hayot. Ra nun gem pen. Amen. Tanrım hor, yevort do, yevok kuysır do. Amen. Aske kısav darinin araç, yer tartyal aşpes, havak vazeyin, yev gıdırak reyin, donakın pel, Այս եկեցող հիմնադրության տասնամյակը այդ առիթով կրկույկ մը պատրաստեցինք նվիրված տասնամյակին, ինչպես այրմենիկը պատրաստեր է 30-ամյակին։ Այդ կրկին ըսկիզբը աղոտք մը թրի։ Kuzem Aysor Tartyan Ayt Avodkı Gartal. Mer Yegeçvo Amenem Sırpaz Nasur Yev Mer Havadatsyal Nerun Hamar Amenin Aveli Sireli Surperen Mega Kıracı Ays Avodkı Nivirvat Yegeçin. Գրիգոր Նարեկացին բարերն են ասում. Անեղաշեն խորան, կաթողիկ է սուր, որ հիմնեցար ի մեջ դիեզերած այսօր, սուր եկեղեցի, որինակ առարչակոծ և քեղադեսին Yetemagan trahtin papkutyan. Papkutselotsun vadasparan yev hart gnagutyan. Khagak abastani yev dun kavutyan. Agachem espnagyal ikez ankag miutyan. Estakavorun yerknavor. Շնոր յամես ըս խաղաղություն զերկնային ըս հոգևոր եւ զիմանալին բահելով ներգայումս հերևելի եւ աներևույթ ընդդիմամարտ ագարակ սողությանց մեծ սուրբը բարձ բարերով գսե O Surp Yegeveci, Tun Vor, Anlütagan Horan Mınes, Yev Havadatselo Surp Havadatsyal Nerun Havakagan Ütyuna, Vor Aysso, Ays Aşkar İbrahim Nevetsar, Orinagova, Երկնային թրախտին, քեղեցի թրախտին, ըլլալու համար թուն սուրբ եկեղեցի, պետք է ըլլաս, բոլոր անոնք, որոնք անբադսպար են, անդուր են, փախստական են, անոնց համար պետք է թուն ըլլաս թուն, պետք է Abastanaran las, abahutyan, abastanaran las tun. Tun betke polor anon koron,
mehker o şıktay vazen, zanra perni vazen, anon samar betke, kabutyan, batçar las, gavaçeng, anorme, vor, kesi het, miyatsaze, Ankak deli miyutyam. Aniga mer yerkavor, yerknavor, takavor ne? Vorbesi al yerknavor, takavor mezi şnorhe khavagutyun Խաղաղությունը ոչ թե ինչպես Հիսուսը սա այս աշխարհի թակավորներուն, զորավարներուն մարդոց խոստացած խաղաղությունը, այլ երկինքեն իջնող խաղաղությունը, որ հոգիներու խաղաղություն է եւ իմացական խաղաղություն է Որպեսի այդ խաղաղության մենք բահբանվինք ներկա ժամանակներում մեջ բոլոր այն մեզի հակառակ գեցող թշնամիներեն այն բոլոր թշնամիներեն որոնք գտեսնենք կամ չեն գտեսնենք Այսը նարեկացիին հնորոշման եկեվեցին Չսեր որ այս պատերն են եկեվեցին Չսեր որ աշկեղ սյուները այս քեղեցիկ սլացիկ քմփետն է եկեվեցին Այդ բոլորը չէ եկեվեցին Եկեղեցին հիմնված է Քրիստոսի կողմէ։ Մեր մատարակի աղոթներու մեջ կա վզդիկ բաժինը ուր գսէ խոսքը եկեղեցին ուղելով։ Գսէ Քրիստոս Kez nor cardarabedutyanma. Başne martka yin cardarabedutyan. Ay nor cardarabedutyanma. Kez himnet. Vorbesi yerbravor martiga. Anon vor mahganatsuyen yerbravoren. Yerbnayin tartsine. Երկնային դարձն է Անոնք որոնք չեն գրնար, չեն գրնար Աստուծո լույսին նային պետք է իրենց աչքերը կոցեին որպեսզի այդ լույսը իրենց աչքերը չայրեն Այդ եկեղեցու միջոցով Երկնային դարձուց Եվ մասնագից դարձուց երկնայիններու կյանքին այս է եկեղեցին այս է եկեղեցին առաքելությունը դուք եք եկեղեցին այս պատերը չէ որ դուն բիդելլան այս պատերը չէ որ Abastanaram bidellan. Ais badere çevo. Pırgutun bidellan. Tetebutun bidiperen. Mehken halaz vaznerun. Zahra perni vaznerun. Ais badere çevo. Tırak bidellan yerini vıra. Koloranun vorun. Gukan ais duğunu gımıtnen.
Tukek Adduna, Tukek Ad Abastanarana, Tukek Ad Tetevutyun Perova, Tukek Or Martots Mekherun Şıhtanere Bidi Gıdrek, Yev Anon Tsokinerun Azadutyun Bidi Dak, Tukek Or Այս երկրավոր հողը, այս երկրավոր կյանքը թրախ պիտի դարձնեք։ Աստծո ներկայությանը մեջ կարենալ ապրելու համար։ 30 տարիներ առաջ այս տեսլականով այս հավատքով և հավատարիմ 2000 դարվա մեր հայրերու հավատքին մենք այս քաղաքի մեջ հերավոր այս Կանադայի մեջ այս խստագրոն երկրի մեջ Սյունաբաց ծուրտ սարած երկրին մեջ սարած հոգիներու աշխարհի մեջ ուզեցին մեր եկեղեցին հայ եկեղեցին հայաստանյաց եկեղեցին կանգնեցնել որպեսզի մենք շահվին այդ եկեղեցու դեսլականին որպեսզի մենք ըլլանք առաքելություն և ուղևորություն դեպի Աստված որպեսզի մենք ապրինք այն հավատքով և երազներով այն պատկամներով և ճշմարտություններով որ Քրիստոս մեզի ավանդ ձգեց միայն անոնց հավատարմությանն է որ մենք իսկական եկեղեցի գլլանք մենք իսկական առաքելություն գլլանք մենք իսկական ուղևորություն գլլանք երկրավորեն թեպի երկնային ճշմարտությունները դեպի անձնական են, դեպի եղբայրական, հավերժական, համընդհանուր սերը Աստծո։ Քրիստոսի առաքելությունը միայն ու միայն մեկ նպատակ է հետապնդել։ Մարդիկը հողեղենները ընել իր եղբայրները և դարձնել Աստծո զավակները այս է Քրիստոսի առաքելության մարդեկության ծնունդին քարոզչության խաչելության և հարության միակ իմաստը հողեղեն մարդիկը Հողեն վեր բարձրացնել անոնց արժանավատություն դալ ասել որ դուք հող չեք փոշի չեք հողին հետ պիտի չփճանակ և չգործվիք այլ դուք Աստծո շունչն եք Աստծո պատկերն եք Աստծո շարունակությունն եք ձեր մեջ Աստծո շունչը կգրեք արժանավատություն ունիք մարդկորեն ապրելու ոչ թե սողուններում ես մարդկորեն բադիգով բարձրությամբ ազատությամբ քերին չդառնալ հողին փճացողին ժամանակավորին այլ ձեր կյանքը արժևորել անգիսի արժեքներով, որոնք հոգին գխրովեն
hokiin tever budan ses yerna voren yernayi araradzne rugutartsnen Aysa yegevetsin Aysa yegevetsvo imasta Aysa yegevetsvo koyutyan nabadagı Zarayutyan nabirumov Yerdayina yerdayin tartsmel Devadika gırman kıllal gırman kınel Miyayn u miyayn Yer Kristosi orinagı mer yankin ugutyunu gıtartsınen Kristos ir karozutyuna Hıraşknerov çüzets pastel Hıraşkner ırav Hayt hıraşkneri çeyin ir karozutyuna Hıraşkneri çeyin ir karozin nıbadagı İr gyankner İr abraz gyankner İr karozutyuna İr serı İr zoğutyuna İr haçemutyan badrastagamutyuna İr gyankı zoğaperenu badrastagamutyuna Ayde Kristosi karozutyuna Yemen Var güzel Kristosi yekbay nereller Kuy nereller Kristosi numanov nereller Gırnan kıllar miyay mu miyay Yer men kevaz Gletsvin Mer yekbay nervun Mer kuy nervun Mer numan nervun Antep Nuy siro Nuy madrastaka mutyam Nuy zoaper velu İngzikniz zoaperenu Badrastagan ukyan Yev sirov yev kelevzvin Ayna den İskabez kıtarnan Kristosi hedevortnere Yev astuzo savaknere Yeres sundarın er araç Sur astvazatin yegevetsin Aş çampan pırnez Kalelu hamar tebi ait numadagı İnçbez Tanyel Varujan Aynora ir Luis Panaster Zutyan Meçkise Men Poloros Gertank Tebi Ahpür Rusin Ahpür Rusin Astvaze Yev düşmar dutyunu. Men koloros gıkalen tebi ay ahbüyrü rüsin. Anaslar zıgısı uğin yergare salargı vaze uğin gayt karero aysinkan çakmak karero var vodkere gıbadırem Sur sur karero. Ait mese campan. Yev yezervaze mırdi puşero. Campun yezertna çipaver var campan kare, gayz kare, sur kareren yezertnanın apoç puşergan. Ayse mergankı Kıssaner ortarun. Sur sur karero boron badrasten mer vodkere mer gyankere arino delu yev puşer boron badrasten mer goverun mıtnalu. Ayt mese mer gyankı or bini kalenk. Ayt Ayt sigeretsin Havadarin bir hayrerun. Havadarin bir himnatutya nebadaknerun. Kalets açan payen. Gökale açan payen. Bidi kale açan payen.
եւ պիտի դառնա դարձած այսօր այսօր ծուրպասվածածին եկեղեցին մեր ջանքերուն փարոսն է անոր լույսին գնային եւ մեր հոգիները անոր ուղևորության գնացին Այս եկեղեցին 30 տարիներով առաջ ընթացքին շատերուն համար հարազատ տուն եղավ շատերուն համար աշխարհի հալածանքներ են դժբախտություններ են հարվածներ են ապաստանարան եղավ շատերուն համար Այս եկեղեցին հոգիներու շղթաները փշրող Կավության եւ ազատության բնակարան եղավ Դեր կհավատամ որ շատեր աշխարհի խրովքներ են աշխարհի դակնաններ են Yer kukan ugumetnen aştır neren ners İrenc hamar yer gravor tırak mune vor patsvi Hoz İrenc hokinere khagagutyun gkatnen Hoz İrenc hokinere hankis gkatnen Hoz İrenc ziren Başpanvats kıskan ammen desagi yereveli yev anerevut desagi teşnaminerem Dev iren ziren abahom kıskan Yer aş duren durs kellen Xagagutyan kellen Hokevor hankıstutyan kellen Yer çangutyan kellen Որովհետև դուք եկեղեցին հավատացյալներու խումբը դուք եք որ այդ խաղաղությունը գիտերեք իբրև հոգևոր հովիվ իբրև հոգապարծություն իբրև թմրաստաս իբրև ընդանիք այդ խաղաղությունը կբարգևեք մարդոց ձեր սիրովը ձեր նյությամբը ձեր իրարու հանդեպ ունեցած ազնիվ սկացումներով եւ հարաբերություններով ձեր դգարներուն հանդեպ հիվանդներուն հանդեպ անդերներուն հանդեպ ձեր ունեցած քուրքուրանքով խնամքով այցելությամբ այդ եւոր եկեղեցի գտարցնեցես եւ մեծ եկեղեցի գտարցնեցես իրական եկեղեցի գտարցնեցես Մենք անցնող շաբթվան ընթացքին գրեթե մեկ շաբաթ ամբողջ մտածեցինք, խոսեցանք, դոնեցինք, հարաշուկ ձևով նշեցինք այս եկեղեցվող հիմնադրության 30 ամյակը Հայց ինչպես վեհապարը դսեր, այդ տոնակատարությունները, այդ երկերը, բարերը, ծնձությունները, ծապահարությունները չեն որ իրական տոնակատարություն գտարնան, այլ երբ այս տոնակատարությունը մեր կյանքերում մեջ գշարնագել լալ Մեր ջանքերը հեղափոխող, մեր ջանքերը վերանորոգող, մեզի նոր ձևով ջանք պարգևող իրադարձություն։ Եվ որ մենք այս եկեղեցին դուրս ելենք, եւ չսենք որ մենք այսօր
Աստու ձո հաղորդության մեջ եղանք, Աստու ձո հետ կապվեցանք, Աստու ձո հետ խոսեցանք, Աստու ձո հայրությունը ըսկացինք մեր կյանքերու մեջ, այն ադեմ մենք ծախողացինք։ Երբ այս թռներին դուրս գնելեք եւ գսեք որ մենք Աստուծո հետ խոսեցանք, այն ադեմ այս եկեղեցին իրավ եկեղեցի դառնա։ Ես իմ կողնակությունս, ուրախությունս, բադիվս, պարքս կսկամ եւ կհայտնեմ այս ընդրեցվո 30 տարվա ծառայությանը հանդեպ։ Կշնորավորեմ, սրդանց կշնորավորեմ մեր այսօրվա հովիվին անխոնջ հոգնություն չճանցող ժրաչան նվիրումը և աշխատանքը։ Այն մեղրիկնա, ինչպես երեկսի, ավասի 25 տարի է իվեր Քրիստոսի եկեղեցին, Հայաստանյաց եկեղեցին նվիրյալ ծարան եղած է, գծարայե և իրանքոչ կյանքը գտնե այդ ծարայության մեջ, որպեսի գարենա մեր կյանքերը իսկական լույսին, Աստծո լույսին, ճշմարիտ եկեղեցու հասկացողության առաջնորդը։ Կշնորհավորենք Զինքերս եւ Աստված իրեն ուժ կարողություն երկար արև շատ օրեր եւ քաջ հովիվի, ամպասիր հովիվի պատվո բսակին արժանացնել։ Եվ ձեզ ալ կշնորհավորենք ձեր դոնին արիտովին, ոչ թե այս բադերուն արիտով, այն ձեր դոնին արիտով, ձեր երուսուղամյագի արիտով, դող շնորհավոր լա և շարմագեցեք այս քեղեցիկ և աստվածահաճոյ ճամփան, այժմ և միշտ և հավիտյանս հավիտերի ծառայեմ։